Բրիֆինգ նախակրթարանում տոնական տրամադրություն էր։ Նախակրթարանի աշխատակազմն ուսանողները Ֆրանսիայից հյուրեր ունեին։ Ֆրանսիայի Կոմիտաս երկչախումբը, Վիեննի հայ մշակույթի տան ներկայացուցիչները եւ այլոք այցելել էին նախակրթարան, ուր երկու պարով ֆրանսերեն լեզվով ողջույններով, հյուրասիրությամբ եւ բարձր տրամադրությամբ դիմավորեցին հյուրերին։ Արդեն 20 տարի է Թիֆինգ նախակրթարանը ֆինանսավորվում է Վիեննի հայ մշակույթի տան կողմից։ Այս անգամ էլ Վիեննի հայ մշակույթի տան Վիենգորիզ բարեկամության եւ Վիեննի կապույտ խաչի մասնաճյուղի աջակցությամբ վերանորոգվել է նախակրթարանի 30 հանգույց։ Ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել հայ մշակույթի տանը մեր այս տարիների հովանավորության համար։ Հանձինս պարոն Չոպոյանին, շնորհակալությունս Ժակ Քեշիշյանին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Ոսկանյանին եւ Ժակ Ռեմիերին մեր այս համագործակցությանը այս տարիների ընթացքում իրենց աջակցությունը բերելու համար։ Իսկապես մեծապես կնայելի է։ Շնորհակալություն ուրեմն բոլոր նախ իհարկե աշակերտներուն, բայց նաեւ ուսուցիչներուն, որովհետեւ գիտենք, թե այսպեսի սեմինարը բավարարել համար կգարանտի մեծ ժամերին։ Շնորհակալություն ձեր բոլորին, շնորհակալություն նաեւ ինչպես այս արդու Ժակ Քեշիշյանը հիշեցուց, որ մեզ այնքան շեն ոլեկ հյուրընկալի։ Մի զաման մեծ ուրախություն է, գնավսել նաեւ համարդություն է այս օժանդակությունը, որ ծեզի գտել են։ Միջոցառման ներկա էր նաև Գորիսի քաղաքապետ Վաչակ Ադունցը, ով նույնպես ողջունեց Վիենգորիս համագործակցությունը եւ իր կողմից հավաստիացրեց, որ ամեն ինչ կանի այդ բարեկամությունը շարունակելու համար։ Իդեմս մեր պարոն Ոսկանյանի եւ իդեմս մեր հարգարժան մանկապարտեզի եւ տնօրինության եւ կոլեկտիվի արվել է շատ աշխատանքներ, սակայն ունենք դեռ նաեւ անելու բաներ, անելու շատ աշխատանքներ, որպեսզի մեր մտածելնդի օրը ավելի հետաքրքիր լինի, իսկ ցաղը, իսկ մանկապարտեզի նաև այդ ֆիզիկական վիճակը ավելի բարվոք տեսքի գա։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր կատարած այդ նվիրումի այդ մեծ աշխատանքի համար։ Ես հույս ունեմ, որ մենք իրար հետ ավելի ջերմ, ավելի լավ կհամագործակցենք։ Երեխաների երգն ու պարը բարձր տրամադրությամբ լցրեց սրահ ուրախությամբ ու խանդավառությամբ պարուրեց ներկաների հոգին։ Արևիկ Աբելյան, Մհեր Մաշուրյան, Լուրեր։